գործընկերների համար որպես անվտանգություն եւ ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահի շատ հեշտ է դժվար չէ ընտրել այսօրվա մեր քննարկման այսպես վերնագիր այսօրվա մեր քննարկման թեման շատ պարզ է Նիկոլ Փաշինյան մահվեր հնգամյակ Մի քանի օրից լրանալու է Նիկոլ Փաշինյանի եւ այս երիտասարդի կառավարության պաշտոնավարման հնգամյակի գործընկերները կներկայացնեն թե ինչ տվեց սիրո եւ հանդուրժողականության կոչերով ժողովրդի թիկունքում թաքնված իշխանազարդման հինգամյակը մի քանի օրից նաեւ հիշում եք այսպես մի հատ ֆեյք տոն են հորինել քաղաքացու օր ես հիմա ցիտելու եմ ձեզ համար որտեղ սրա հաջորդ դուբլը մի քանի օրից հրապարակելու է կարդալու է Նիկոլ Փաշինյանը մեկ տարի առաջ այս օրերին երբ որ հերթական անգամ զոհված տղաների արյան վրա նշում էին հպարտ քաղաքացու օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց կոչ եմ անում խնդրում եմ բոլորիդ պահանջում եմ բոլորիցդ մի երկ մտեք, մի կասկածեք, մենք մեր երկրի վրա թափված աղետների հեղինակը չենք, մենք արժանացել ենք դաժան ճակատագրի ու սրբագույն առաքելության, առաջնորդել ենք մեր հայրենիքը անխուսափելի և երկար տարիների բոլորիս աչքի առաջ նյութված աղետների միջով և նրան հասցրել ենք խաղաղ, բարեկեցիկ, երջանիկ ապագայ, այսինքն մենք տարի առաջ այս օրերին Նիկոլ Փաշինյանը մեր հայրենիքը հասցրել էր խաղաղ, բարեկեցիկ, երջանիկ ապագայ։ Ես պատկերացնում եմ մի քանի օրից, երբ որ նշելու են քաղաքացու տոնը, ես չգիտեմ փողոցներում խորոմածներ անելու են թե չէ, ինձ ասեցին չէ, կլուբային ֆորմատով են նշելու ու այս ճանապարհին մեր ծնկները չեն ծալվել ու չեն ծալվելու հիմա, առավել քան երբևէ համոզված են։ Մենք ընթանում ենք ճիշտ ճանապարհով և փոթորկված օվկիանոսի մեջ հայտնված մեր նավը հասցնելու ենք խաղաղ հանգրվանի։ Հիշեցնեմ, ո՞րն է խաղաղ հանգրվանը։ Խաղաղ հանգրվանի մասին պատերազմից հետո խոսում է այս քաղաքական թիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, որպիսի Հայաստանի 29840 կիլոմետրը, որը այլևս 29840 կիլոմետր չէ, պահենք Արցախը պիտի հանձնենք, խաղաղ հանգրվանը երևի այն է, որ երկու օր առաջ իր հերթական ասուլիսի ժամանակ հայտարարեց Ալիևը պահանջելով Նիկոլ Փաշինյանից, որ ինչպես 18 թվականին Ստեփանակերտի հրապարակում բղավում էիր Արցախը Հայաստան է եւ վերջ, ես պահանջում եմ, որ հիմա էլ կանգնես եւ բղավես Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ վասկլիցածինի բայց բացականչական նշան հիմա Պանու Շարմազանը հիշում է, ես ձեզ եմ ցիտելու 2018 թվականին Ստեփանակերտում, երբ որ ինքը բղավում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ դրանով նաեւ մոտեցրեց անխուսափելի պատերազմը, չնայած Ալիևը ինքը քանիցս հայտարարել էր, որ մենք ունեինք պայմանավորվածություն Նիկոլ Փաշինյանի հետ, որ երկու տարի պատերազմ չեն սկսելու, մինչև Փաշինյանը նախկին թալանչիների հախից գա, հիշում եք 18 թվականին ցիտում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտում լրագրողների հետ ասուլիսի ժամանակ հայտարարեց, իսկ ձեզ ինչու է թվում, թե Արցախը գետ տերություն չէ, եւ շարունակեց, մենք որևէ փոխզիջման չենք գնալու, մինչև Ադրբեջանը չճանաչի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Հիմա ձեզանից շատերը կկմցիծաղենք, ասեն, լավ, Նիկոլ Փաշինյանը ինչ է ասել, որ հետո 10 րոպե հետո չի երկել։ Հիշում եք, ինքը ասում էր, ինձ ասում են, ինձ հարց են տալիս, ասում են, ուզում եմ դասականներին մեջ բերել բառացի, ասում է, թող մեզ ոչ մեկը չասի, էդ ինչ եք բանակցում, ուրեմն, ինչ որ պետք է, էդ էլ բանակցում եք, իսկ երեք չառաջ օր ազգային ժողովում
պատգամավորի հարցինի պատասխան, ասեց հետևյալը. Դուք շատ ճիշտ եք ասում, որովհետև ես չեմ հասցրել ոչինչ բանակցել, ես ոչինչ չեմ բանակցել, բայց հիշում եք, դրանից առաջ էլ ասում էր, ես իմ բանակցությունները սկսել եմ զրոյական կետից. Պարոն Շահնազանը, գիտեք, հիմա այնքան ասելիք կա, ես կուզում, այսինքն, եթե մենք հիմա խոսենք այս հնգամյա Նիկոլ Փաշինյան, մահաբեր հնգամյակ, սա երևի մի ամբողջ, որովհետև ես վստահ եմ, որ այս քաղաքական թիմի քաղաքական, իրավական և բարոյական Նյուրնբերգը ամաժինելու է։ Այդուհանդերձ, ինչպես կամփոփեք այս հնգամյա մահաբեր հնգամյակը և այն, ինչ հիմա անում է իշխանությունը ժողովրդի անունից զարթած, որտեղ ինչ որ իրենք անում են, թաքնվում են ժողովրդի հետևից, թքում են քաղաքացու վրա և ասում են, ժողովուրդը մեզ տվել է այդ մանդատը, ինչ որ մի հատ լպրծում ասում է, կկտրեմ ականջները դու վիզդ և ասում է ժողովրդի անունից, այսինքն ժողովուրդը տվել է իրենց մանդատ դնել Արցախի և Հայաստանի պետականության վերջակետը, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։